Հունվարի 7-ին Սուրբ Ծննդյան տոնին հաջորդող ննջեցյալների հիշատակության օրը Վաղարավոտյան Մայրաթորի լուսարարապետ Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդ Մովսես Վարդապետ Սարգսյանը եւ Մայրաթորի միաբանները Եռաբլուրի բարձունքում հոգեհանգստյան կարգ կատարեցին։ Այսօր նաեւ մեզ հետ ունեինք ջրօրհնյաց խաչը, որով օրհնեցինք ու պահպանեցինք Հայաստան եւ Արցախ աշխարհը եւ նրա բնակիչներին, այլև այդ խաչով աղոտ բարձրացեցինք մեր նահատակների հոգիների խաղաղության համար։ Աղոթյուն ամենեցուն հոգևորականներին էր միացել նաև այս տարվա Հայրապետական պատարագի ջրօրհնյաց խաչի կնքահայր երգիչ Դավիթ Ամալյանը։ Նրա որդին 44-օրյա պատերազմի մասնակից Վարդան Ամալյանը ևս ամփոփված է հայրենիքի պաշտպանության համար նահատակված զինվորների կողքին։ Պահյա, պահպանյա եւ օրհնյա, զազգս հայոց, երկիրս Հայաստան եւ Արցախս աշխարհ։ Հոգևորականներն աղոթեցին Արցախյան պատերազմում իրենց կյանքը նվիրաբերած տղաների հոգիների հանգստության համար, տիրոջից խնդրելով արժանի դարձնել նրանց երկնային արքայությանը։ Ժողովրդություն եւ մեզ մեղավորացի շնորհիացողություն եւս քաղաքություն հանսանաց։ Ընդունված կարգի համաձայն ջրօրհնյաց խաչը մի քանի օր կգտնվի Ամալյանների տանը, այնուհետեւ տնօրհնյաց կարգից հետո կվերադառնա Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Եսու Տեր եւ Ողորմյա, Տեր Ողորմյա, Տեր Ողորմյա, Տեր Ողորմյա։ Ժամանակ առաջ ջրօրհնյաց այս խաչը բանակի մեր հոգեւոր առաջնորդների կողմից պատտվել է հայոց սահմաններում։ Պահապան եւ նեցուկ է եղել հազարավոր հայորդիների։ Իսկ այսօր ջրօրհնյաց այդ խաչը, որով պահպանի ճաղոտքով օրհնեցին Հայաստան եւ Արցախ աշխարհը եւ նրա խաղաղասեր հերոսական ժողովրդին, այսօր հանգչում է եւ շարունակական պիտի հանգչի մեր քաջարի նահատակների շիրիմների վրա։ Խնդրենք եւ աղոթենք Արմիածին Մանուկ Հիսուս, որ ինչպես որ հրեշտակներն էին ավետում խաղաղության մասին եւ մարդկանց մեջ հաճության մասին, այդ խաղաղությունը բնակվի մեր հոգիների ներս եւ սփռվի մեր հայրենի եզերքում։ Քրիստոս, Որդի Աստուծո, անուխակալ եւ բարեգութ։ Հոգևոր դասը 44-օրյա պատերազմում նահատակված զինվորների շիրիմներն օրհնեց ջրօրհնյաց խաչով, փոխանցեց Սուրբ Ծննդյան ավետիսը։ Հոգևորականները մխիթարեցին եւ սփոփեցին հերոս տղաների հարազատներին ու մերձավորներին։ Անուշ Առաքելյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։